որ այս հանրաքվեն սահմանադրության ու նաև կանոնակարգ օրենքի խախտումներով եղել։ Եվ շարունակում եք։ Եվ շարունակում եք, բայց ընդդիմությունը ստույցան հրաժարվեց, հա, գլխավորել է շտաբը նշելով, որ կլեգիտիմացնի այդ հակասահմանադրական պրոցեսը։ Դուք չեք գտնում, որ ևս լեգիտիմացնում եք այս նախաձեռնությունը։ Շատ լավ հարց է, ես փորձեմ պարզաբանել։ Տեսեք, լեգիտիմությունը ընդհանրապես ոչ թե իրավական, այլ քաղաքական կատեգորիա է։ Մեր նախաձեռնող խումբը կազմված է բացառապես իրավաբաններից, 61 իրավաբաններից, մարդկանցից, որոնք որ պրոֆեսիոնալ գործունեություն են ծավալում, որպես իրավաբաններ, մի մասը որպես փաստաբաններ, մի մասը ոչ որպես փաստաբաններ։ Ի դեպ, ուզում եմ հատուկ նշեմ, որ խոսքը վերաբերում է պետական համակարգից դուրս գործող իրավաբաններին։ Պետական համակարգում նույնպես շատ իրավաբաններ են աշխատում, որոնք պարզապես իրավունք չունեն այս գործընթացին մասնակցել։ Եվ չլինելով քաղաքական գործիչներ, չիրականացնելով քաղաքական գործունեություն եւ հայտ չներկայացնելով այս հարցով իրականացնել քաղաքական գործունեություն, մենք չենք կարող այն կոորդինատային համակարգում, այն համակարգում տեղավորվել, որտեղ լեգիտիմության, ոչ լեգիտիմության հարցեր կա։ Մեր երկընտրանքը ոչ թե լեգիտիմությունն է, ոչ լեգիտիմությունն, այլ իրավաչափությունն է, ոչ իրավաչափությունը։ Եվ մենք շարունակում ենք պնդել, որ այս գործընթացը ոչ իրավաչափ է եղել, մենք շարունակում ենք պնդել, որ թե բովանդակային, թե ընդհացակարգային առումով այս հանրաքվեի նշանակումը հակասահմանադրական է, եւ տարբերություն նույն քաղաքական պրոցեսների, որտեղ իսկապես լեգիտիմության, ոչ լեգիտիմության հարցեր են բարձրացվում, հարցեր են քննարկվում, իրավաբանության մեջ անկախ դրանից, թե ներգրավվածություն կա թե չկա, ոչ իրավաչափ լինելը չի դադարում։ Եվ մենք մեր գործողություններով, չլինելով քաղաքական գործիչներ, մենք չենք կարող լեգիտիմացնել կամ ապալեգիտիմացնել որևէ բան։ Այդ պատկերացրեք, ես փորձեմ իրավական բնույթի օրինակ վերեն, որը չգիտեմ որքանով է վերաբերելի, բայց շատ հաճախ իրավաբանության մեջ մենք ունենք իրավիճակներ, երբ ասենք X-ը ոտնձգում է Y-ին։ Հիմա ինչ Y-ը պետք է ասի, որ իրականացնելով պաշտպանություն ես կլեգիտիմացնեմ այդ ոտնձգությունը կամ հարձակումը։ Այդպես չի։ Մենք կարծում ենք, որ այս գործընթացը ել ավելի մեծ վտանգներ կարող է ունենալ մեր պետականության համար, եթե չձևավորվի ոչի քարոշչության կողմ։ Մենք կարծում ենք, որ ոչի քարոշչության կողմի ձևավորումը երկու կարևորագույն նպատակ է հետապնդում։ Առաջինը՝ հնարավորություն տալ մեր այն քաղաքացիներին, որոնք ասելիք ունեն այոն բացառող բոլոր տարբերակների վերաբերյալ հարթակ ունենալ, իսկ օրենքով ոչ քարոշչական կողմին ասում է հարթակ, հրամադրվում է հարթակ, առաջի հերթին ավճար եթերաժամերի տեսքով, եւ երկրորդը այն քաղաքացիներին, այն խմբերին, որոնք ունեն վերահսկողական մեխանիզմներ, որպես վստահված անձ, որպես ուրեմն հանձնաժողովի անդամ հանդես գալու մասով, հնարավորություն տանք, որպեսզի այդ վերահսկողական մեխանիզմները գործադրվեն, որպեսզի մենք կարողանանք այս հակասահմանադրական գործընթացի գոնե, այսպես այս խարոշչության եւ քվեարկության օրերի վերաբերյալ ունենալ օրենքի տարին համապատասխան գործընթաց։ Խարոշչությունը հիմնական հիմնված է լինելու այդ իրազեկման վրա, ապացուցելու համար, որ սա հակասահմանադրական է, որ մարդիկ չներգրավեն հակասահմանադրական պրոցեսում։ Ես կարող եմ մի քանի բան ասել այս ապացուցությամբ այս պահին։ Առաջինը, մենք մեր հայտարարության մեջ են հանձնարել ենք եւ փորձելու ենք պահել այդ գիծը, որ մենք քաղաքական բնույթի, այսինքն խոսքը վերաբերում է նախաձեռնող խմբին, քաղաքական ասելիք ունեն հանրությանը, մենք դրա հնարավորության մասին խոսել ենք, բայց մենք ինքներս խոսելու ենք իրավական կողմի մասին, սա առաջին։ Երկրորդ, մենք հատուկ հետևելու ենք, որպեսզի ամեն դեպքում ոչ խարոշչության կողմի մասով մենք ունենանք թշնամանքի ատելության բովանդակությունից զերծ ուղերձներ, եւ ակնկալում ենք նաեւ համարժեք մոտեցում հակառակ կողմից՝ պիտակավորման, այլ բացասական երևույթների։ Սա մենք շատ կարևորում ենք, որովհետեւ մեր երկրում հիմա շատ բացասական մթնոլորտ է առկա, եւ մենք հույս ունենք, որ այս գործընթացը կբերի ոչ թե դրա շիկացման, այլ ընդհակառակը նվազման։ Իսկ մնացածի վերաբերյալ մենք շատ ավելի հանգամանալից կարողանանք խոսել այն բանից հետո, երբ մեր կարգավիճակը հաստատվի։ Ես շատ շուտով բարձրանան կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ կհանձնեմ 61 իրավաբանների կողմից նախաձեռնված այս նախաձեռնող խմբի փաստաթղթերը,
եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ըստ օրենքի ունի 3 օր, որպեսզի որոշում կայացնի գրանցել թե չգրանցել մեզ։ Միայն դրանից հետո մենք կարող ենք քարոզարշավի մասին խոսել այս պահին դավաճանը։ Ամելիքյան, բայց կարծում եմ այնուամենայնիվ որոշակի մարտավարությունն է, բացի այդ անվճար եթերաժամերից, որ նշեցիք, ուրիշ ինչ ձևաչափով եք պատկերացնում ձեր քարոզարշավը։ Այդ ամենի մասին բացառապես կարող այդ ամենի մասին կարող ենք խոսել բացառապես դրանցումից հետո, որովհետև ճիշտ չեմ համարում, չունենալով կարգավիճակ, երկու քայլ առաջ գնալ։ Նաև չեք ասի արդեն որոշված է ով է լինելու Լիազոր ներկայացուցիչ եւ այլն։ Լիազոր ներկայացուցիչ որպես ներպաստաթուղթը ներկայացվելու իմ անունով, իսկ առաջին տասնյակի անունները ես հրապարակել եմ ոգեր ժամ առաջ։ Մեր հանրությանը հայտնի իրավաբաններ են, մարդիկ, որոնց հետ նույն ցուցակում լինելը, նույն գործընթացում լինելը մեծ պատիվ է։ Գոհար Մելոյան, Արսեն Բաբայան, Էլինար Վարդանյան, Տիգրան Աթանեսյան, Աստղիկ Մաթևոսյան, Սիրանուշ Սահակյան, Արտակ Ասատրյան, Արսեն Մկրտչյան եւ հաջորդականությունը բարձեք թե մի փոքր շփոթեցի եւ այդ պատճառով մեր շատ հարգելի գործընկերներից մեկի անունը մոռացա, ներկայացնեմ, ներկայացնեմ ոքի։ Հա։ Պան Մելքյան, այդ մեկ հարցել ու երևի, եթե գործընկերներից հարցեր չունեն, վերջացնենք։ Հիմա արդեն 61 ստորագրություն եք, այսինքն նախաձեռնող խումբն է, բայց նախաձեռնությունը շարունակել է բաց լինել, ընթացքում կարող են դարձալ իրավաբաններ ձեզ միայն ուղղակի իրավաբանների համար։ Ես ձեզ ասեմ, 3 արդեն երբեք փաստաթղթերի փաթեթը պատրաստել ենք, 2 իրավաբանների կողմից հայտ ներկայացվեց, որպեսզի նրանք նույնպես մասնակցեն, եւ մենք վստահ ենք, որ շատ ավելի շատ են մարդիկ, որոնք որ այս նախաձեռնության գաղափարների կրողն են, եւ ընդ որում ոչ միայն իրավաբաններ, ուղղակի նախաձեռնությունը իրավաբանների համար է նախատեսված։ Միայն իրենց եք ընդանում անալիզ։ Մենք այդպես ենք, նու ֆորմալ բան է։ Մենք այլևս չենք կարող մեծացնել կամ փոքրացնել խումբը։ Ֆորմալ առումով գրանցվելու է այս 61 հոկանոց խումբը։